Հայաստանի ապառազմականացման, այսպես կոչված, պահանջը, այսինքն իրենք էլի Ալիևի հենց շուրթերով, էլ չեմ ասում մնացածների, նաև Ալիևի շուրթերով, այսինքն ամենաբարձր մակարդակով շեշտել են, որ մենք հետևում ենք եւ եթե մենք համարենք, որ ինչ որ զենքեր, զինատեսակներ Հայաստանը ձեռք կբերի, որոնք մենք համարում ենք, որ ինքը չպետք է ձեռք բերի, այսինքն մենք կհամարենք դա մեր անվտանգությանը մարտահրավեր, մենք մեզ իրավունք ենք վերապահում հարվածել։ Այսինքն սա մյուս պահանջն է, հա, դրված է, որ ինչ որ սահմանից այն կողմ չեք կարող դուք զինատեսակներ գնել եւ այլն։ Չեմ մանրանում էլի հիմա, չեմ մանրամասնեցնում։ Մյուսը, ուրեմն պատերազմի պատասխանատվությունը Հայաստանը իր վրա պետք է վերցնի իրենց տեսակետով եւ բնականաբար դրանից բխող ռազմական հանցագործությունների եւ փոխհատուցումների եւ այլն։ Սա էլ էլի այս վերջերս նորից հնչեցվել է, ի դեպ, հերթական անգամ, այս անգամ ուրեմն այդ Հաջիևը, հա, Ալիևի օգնականը, խորհրդականը, կարևոր դեմքերից իրենց, որ պաշտոնական բան է, խոսք է ներկայացնում, որ Հայաստանը, այո, փոխանակ այս դատապարտի, այս դատերը, որ հիմա Բաքվում գնում են, ինքը հակառակ, եթե իրոք խաղաղություն է ուզում, ուրեմն պետք է ընդունի, որ պատերազմի մեղավորը ինքն է, եւ ուրեմն, չգիտեմ, այդ մնացած բոլոր բխող հետևանքներով։